Հանուն սրբությունների նույնիսկ կյանքդ զոհես։ Էլ եմ կրկնում, աղանդավորներ եկան քարոզին, ով որ հասարակություն ա գալի եկեղեցի։ Ես նոր սկսի գալ ես վերջի տարիները, հասկացա, երեխա են ընդ վազում, եկեղեցին երեխա է պահում, չգիտեմ ինչ ալում, սաղ կյանքներս 100 000 դրամ, որ գումարենք իրար, չի կազմում ինչը, որ մենք տալիս ենք եկեղեցուն։ Եկեղեցուց ինչ ենք ուզում պահանջենք։ Կամ մենք երբ եկանք մտանք եկեղեցի, քահանան մեզ տեսավ ու չոգևորվավ հետ դառնալուց, երբ որ տենա ոչ թե նստած են մի քանի հոգի պարապ վիձա, իրանց ցավը տանեն մեր մայրերը, մեր քույրերը։ Տենա որ ընդ կայնած են ձիգ մարդիկ անկախ ձեզնից կստանաք են հոգևորականին ում ուզում եք։ Բայց իրանք առաքինություն ունեն, բոլորս էլ մեղավորներ ենք։ Չկա տենց, այ ես չեմ ճանաչի, որ այս գաղափարից հետ համակի չլինի, որ բոլորս մեղավորներ ենք։ Մի հավաքեք բոլորի մեղքը, ասեք ան դե դու տար։ Ու լուբոյի հայից է կախված։ Ինչ գիտեք, մարդկանց բռնում են ախպեր։ Ասում եք թուղթն է իշխանության ղեկին, բայց մարդկանց բռնել են։ Չեն կարա մենք գաղափարը մենք մեր երկրի մեջով քելալու առանց պայուսակի։ Հայաստանից մեջով եմ քելու, որ մեկը տուն չի կանչի, չի պայի ձեզ։ Քելալով, խոսալով էտանք մարդկանց հետ, թող մարդիկ գան կայնեն իրանց։ Սաղ էլ սիրում է։ Ես իմ թաղի մեջ չեմ ճանաչում տես մարդ, որ իր երկրի չսիրի, անկախ նրա քաղաքական հայացքներից։ Աղանդավորական առաջնորդների շարժման նման բռնել է մարդու միտքը մի հատ ճշմարտության վրա։ Բոլորս ենք մեղավոր։ Նկատերեք, նախկիններն են մեղավոր։ Այդ նախկինները բոլորս են, որ սենց նախկիներ մնալու ենք մեր հավատքի մեջ։ Գնացի տեսա էլի Եվրոպա, 4 տարի ապրա տեսա էլի, սա գալիս են ինչը մեզի պետք է, դա չեմ պատմել։ Դրա համար էդ այսօր նստածա մեր գլխի մեջ։ Երկու տղա մեր եկեղեցով երբ են պսակ երեխա, էլ մի հատ որդեգրեն մեր պետք։ Չենք ուզում։ Եթե նույնիսկ հեթանոս էլ լինենք, համարենք, որ այդ գաղափարը չկա, հանուն այս արժեքների, այս ճշմարտության պետք է զոհաբերես քեզ, որովհետև սա քաղցր է։ Մարդու մեջից բոլոր սրբությունները հանելով նրա մեջ չկա կյանք։ Փողը չի փրկում։ Չգիտեն իրանք ինչա դա։ Որ մեկը չի գալու կայնի կողներս, բոլորը։ Թե չէ Պողոսն է մեղավոր, Պետրոսն է մեղավոր։ Չէ, մենք ենք մեղավոր։ Ինչ է նշանակում մի օրով բոլոր Արագածոտնի մարզի եկեղեցիները փակել, հոգևորականներին ձերբակալել, բայց մսկիթ գնալ ոտաբոբիկ, իրանցը մեր վեհափառից լավն է։